Դարին 52 շաբաթ է եւ այս շաբաթ նույնը կգետրոնա դեր Հիսուս Քրիստոսի վրա։ Ուզեմ մի քանի համարներ գարտալ Ավետարան ըստ Հովաննու 12-րդ գլուխ 12-րդ համարեն։ Հետևյալ օրը շատ ժողովուրդ Որդոնին եկած էին, երբ լսեցին, թե Հիսուս Երուսաղեմ գուկա, արմավենի ոստեր արին ու ելան զանիկա դիմավորելու։ Եվ գաղաղագեին, Հոսաննա օրհնյալ է Իսրայելի թագավորը, որ դերոջը անունով գուկա։ Հիսուս ավանակ մգտնելով անոր վրա նստավ, ինչպես գրված է. «Մի վախնար, ով Սիոնի աղջիկ, ահա քու թագավորը գուկա Իշու ավանակի վրա նստած»։ Անոր աշակերտները առաջ չիմացան այն բաները, բայց երբ Հիսուս փառավորվեցավ, այն ադեմ միտկերնին պերին, թե այս բաները անոր համար գրված էին, և թե իրենք այս բաները ըրին անոր։ Իրեն հետ եղող ժողովուրդը գվգայեր, թե ան Ղազարոսը քերեսբանեն դուրս կանչեց ու մերելներեն հարուցանեց զանիգա։ Ասոր համար այս ժողովուրդը զանիգա թիմավորեց, վասնզի լսեցին, թե անիգա այս հրաշքը ըրած էր։ Իսկ բարեսեցիները իրարու գսեին, «Գտեսնեք, որ օգուտը չենք կրնար ընել, ահա բոլոր աշխարհ անոր յետևեն քնած»։ Բոլոր աշխարհ անոր յետևեն քնած։ Այսօր Աստծո օգնության պիտխոսին Քրիստոսի հանդիսավոր ճամփորդությունը դեպի Երուսաղեմ։ Ըստ Մոսեսի օրենքի համեմատ, դղա զավակը, որ դունին անտրանի գներ, կամ դղա զավակը, որ գծներ, Մոսեսի օրենքի համեմատ պետք է որ մաքրվելն ետքը դաջար երթար եւ Աստծո նվիրել։ Հիսուսի առաջին Երուսաղեմ երթալը այս եղած էր, եւ այդ նվիրում ինչ որ քիչ առաջ տեսանք, Աստված է որ գսե, «Դերոջը սուրբ ըսվի»։ Այդ առաջին զավակը, որ գնվիրվի, արու զավակը, «Դերոջը սուրբ ըսվի»՝ Աստծո խոսքին հիման համեմատ։ Բայց հիմա շնորհքի մեջ ենք, ամեն զավակները արու ըլա, էկ ըլա, երբ գնվիրենք, «Դերոջը համար սուրբ ըսվի»։ 4 ավետարաններու մեջ գհիշե վերնակիրը հաղթական մուտք թեպի Երուսաղեմ։ Բայց իրականությունը այն է, որ Քրիստոս այդ հաղթությունը գտեստեր իր աչքին առջև, որովհետև իր առջևը դրված էր Գեցեմանի վարդեզը, ուր գար այդ գավաթը, որ խմե, չխմե և Աստծո կամքին համաձայն խմեց։ Պետք է ուրախանանք, որ այդ գավաթը խմեց։ Եթե այդ գավաթը չխմեր, մենք հոս չէինք լար, որովհետև աշխարհի մեղքը, իմ մեղքը, ցու մեղքը, այդ Գեցեմանի վարդեզի մեջը արավ, ընդունեց։ Հոնգը դեսներ կողկոտան։ Հաղթական մուտքը այս է։ Երբեմն մարդ կորեն, եթե գուզենք փամ մշահիլ, 1001 հաշիվներ գնենք, բայց Քրիստոս այդ հաղթությունը գանխավ գիդեր և հաղթական հոգիով մտավ, որովհետև իր առջևը Գեցեմանին գար պիտի հաղթեր և խաչելությունը գար պիտի հաղթեր, եթե անդին երթանք հարությունը, որովհետև միմիան ինքն էր, որ Աստծո փրկության ծրագիրը պիտի հաջողցներ։ Բոլոր երկինքի իրեն գտիդեր, բոլոր երկինքի զորությունը, ուժերը, բոլորը մեկ շարք շարված դեր Հիսուս Քրիստոսի այս վերջին շաբաթը գտիդեին և գհետևեին։ Ինչ որ եկող շաբաթ պիտի ունենանք, այդ շաբաթը դարբեր շաբաթ մնե, չարին և Աստծո այդ կոդեմարդությունը գա։ Երկինքը շատ բաներ պիտի գիտնանք, խոսինք, գանցնինք, գլուխնից կշարժենք, բայց երկինքը այդ պայքարը, այդ պատերազմը, որ դեղի ունեցավ, պիտի տեսնենք, թե ինչու։ Եվ պարտ պետք է տանք Աստծո, եթե այդ պատերազմը դեղի չունենար, մենք այսօր հոս չէինք լար, շնորհքը չէինք վայելեր։
Անոր համար է, որ չորս ավետարանիչներ գհիշեն հաղթական մուտք։ Համը մեջ տեղ չի գա, բայց հաղթական մուտք։ Եվ բազմությունը արմավենի ոստեր արերով գթիմավորեին։ Երբ այս դողերը գկարտայի, հիշեցի և անոնք, որոնք իմ դարեգիցներս են, այս սրահի մեջ են, պիտի հիշեն լիբանանի նահակահները մեկը, որ Շարլ Հալու նահակահ ընդրված էր, բայց ինքը լիբանանի մեջ չէր։ Երբ լիբանան վերադարձավ, բոլոր դպրոցներեն գիշեմ դարին և արդու էր միտքս եկա, որ մեր դպրոցը հրշտեմիտի գոմը դարին։ Եվ բոլորիս տրոշակ տվին, որպեսի որ նահակահը իր շկեղահումբով անցնի, այդ տրոշակները ջոջենք։ Եվ հոս բատկերը ճիշտ այդ է, թագավորը կընդունին, թագավորը կթիմավորեն։ Եվ այդպես թիմավորեցին որպես թագավոր։ Բայց մարմնի կողմը գտիդեին։ Ինչու այդպես սկսեմ, որովհետև եթե հին ուխտը կամ հին գդագարանը գարտակ, Աստված հրեա ասկը Իսրայելը ընդրեց ոչ թե գսե զորավորեն, ոչ թե շատեն, ապա իրենց ընդրեց, որովհետև քերի էին, թիվով քիչ էին և դգար էին։ Եվ ինքը դեր դիրականը եղավ, բայց որովհետև նյութեր շատ եղան, թադավոր սարկեց վրանին։ Սամուել թադավորի օրով ուզեցին թագավոր ունենալ, որովհետև չորս կողմի երկիրները թագավորներ ունեին, իրենք թագավոր չունեին, Սամուել մարգարեի դիմեցին, որ Աստված իրենց էլ թագավոր դա։ Եվ հոս ճիշտ այն է, հռոմական գաշրության տիրապետության տակ էին և թագավոր չունեին։ Հիսուսը գթիմավորեին որպես թագավոր, բայց այդպես չէր։ Իրենց բոլոր հույսը բարաբի ելավ, որովհետև Հիսուս եկավ հոգևոր թագավորության համար, երկինքի թագավորությունը մեր սրտերու մեջը ցանելու համար եկավ։ Երբ փառավորվեցավ, գսե, աշակերտները միտքերնին բերին, որ բոլոր խոսքերը, որ գրված էր, Հիսուսի համար գրված էր, ինչ որ մեր Իրակնորիայի մանուկները արդասանեցին, երկեցին, գտեսնենք Զաքարիա 9-ի մեջ, աշակերտներն ալ ճիշտ այս մեկը միտքերնին եկավ, որ Հիսուս փառավորվեցավ։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ծնծությամբ աղագե, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քու թագավորը քեզի կուկա, անիկա արդար ու փրկիչ է, հեզ է ու իշու վրա հեծած, ու իշու ցակի ավանագի վրա։ Միտքերնին բերին, երբ այս թեպքը պատահեցավ, միտքերնին բերին, որ ազո խոսքի մեջը այս մեկը հիշված էր, երբ որ Հիսուս փառավորվեցավ։ Չորս ավետարանիչներուն մեջ են, չորս գետեր գա, որ այսօր միտեսնենք այս բահվան մեջը։ Հաղթական մուտքը և գսե Հովանես ավետարանիչ, ահա բոլոր աշխար անոր ետևեն գերթա, ուզենք կամ չուզենք գերթանք ետևեն։ Եվ Գողոցածիս 1:16 այսպես գսե, «Վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկինքն է ու ինչ որ երկրի վրա գա, անոնք որ գերեվան և անոնք որ չեն երևար, թե աթոռներ, թե դերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան»։ Եվ որ Հովանես ավետարանիչ գշեշտե իր վերջին համարի մեջ, բոլոր աշխարը անոր ետևեն քնած, չսեր պիտի երթա, քնած։ Ինչու կնաց, որովհետև բոլոր բաները ինքը ստեղծած է, բոլոր բաները, որ գտեսնենք, գշոշապենք կամ չենք տեսնել, բոլոր երկինքի մեջ, երկրի վրա անոր համար ստեղծված է։
Ուրեմն Հովաննես Ավիդարանիչ մադը գտնե դե բոլոր աշխարհ անոր երևեն կնած, որովհետև ինքը դեր Հիսուս Քրիստոս դեր դիրագանն է։ Ուգաս Ավիդարանիչ երկու գետերու վրա գծանրանա այս հաղթական մուտքին վրա։ Երբ որ իր երկու աշակերտները գրգեց կացեգը սավ թիմացիկ կյուղը, միտեսնեք էշմը և ավանակմը, եթե դերերը, անասուններուն դերերը ձեզի հարցնեն, ասեք դերոչը պետք է, հետաքրքրական է։ Եվ ճիշտ այդպես եղավ, կացին, որ էշը և ավանակը արձակեն, դերերը ասին, ինչ կնեք, և աշակերտները պատասխանեցին, դերոչը պետք է, և անոնք արդոնություն տվին, ոչ մեկ արարգություն չրին, և որովհետև դերոչը պետք է, իր ստորոքելիներեն մեկը անե, որ ամեն բանի վրա իշխանություն ունի դեր Հիսուս Քրիստոս։ Սամոս 148-ը 5-6 այսպես սկսե, թող դերոչը անունը օրդնեն, վասնզի ինք հրամայեց ու անոնք ստեղծվեցան, ինք հրամայեց և անոնք ստեղծվեցան, զանոնք Հավիդյան Հավիդենից հաստատ գանոն թրավ, որ չի խապանվիր, չի խապանվիր։ Այս կհաստատե, որ դեր Հիսուս Քրիստոս այդ իշխանություն ունի, ամենա իշխանություն ունի բոլոր ստեղծվածներուն վրա։ Եվ այս էշերուն կամ ավանագին դերերը չի գրցան, եթե որ ասվեցա, որ դերոչը պետք է, ցկեցին, որ երտա։ Ուրեմն դեր Հիսուս Քրիստոս ամեն բանի վրա ինքն է դերն ու դիրագան։ Մարգոս Ավետարանիչ գշեշտե կամ իր դեսայերը գտնե այս բանի մեջը, երբ որ գսե Հիսուս մտավ Երուսաղեմ ու գնաց դաջարը և չորս գոմը ամեն բանի աչքի անցուց։ Մարգոս Ավետարանիչ գշեշտե, թե Հիսուս երբ որ Երուսաղեմ եկավ, իր վերջին գործերը մեկը դաջարը մտավ և ամեն բան աչքի անցուց։ Այն ադեն դաջարը տեսանելի դաջարն է, բայց Քրիստոսի խաչելութենեն ետքը փոխվեցավ, այդ դաջարները մենք եղանք։ Ինչ մեծ անասնաշնորհում է, որ ասված քեզի որպես դաջար գտնունի և հոգին, իր Սուրբ Հոգին գտնեք ու մեջդ։ Եվ գսե չեք գիտեր, թե Աստծո դաջարը թուգեք, և Աստծո Հոգին ձեր մեջ կբնակի։ Առաջին Կորինթացի 3:16։ Եթե այս գիտակցությունով մոտենանք, որքան պետք է ուրախ լինենք, որ ասված իր Հոգին քեզի ինձի կվստահի և մեր մեջ կգտնի։ Եվ եթե Հոգին ցայնին մտի գնենք, մեր կյանքը հեզասահ կընտանա, հոգևոր կյանքը հեզասահ կընտանա, որովհետև Հոգին մեզի ուղղություն մի դիտա։ Եթե սխալ բան մերինք, Հոգին մեզի մի հանդիմանե։ Եվ Հոգին հանդիմանությունը մեկը չի տեսեր, մեկը չի լսեր, քո անցիդ մեջ կլա համաձայնությունը։ Եվ ավելի թյուրին կլա, ավելի խաղաղ հոգևոր կյանքը կապրի, քան թե քո արարքը մեկը տեսնե և լսե։ Չի բզիկ նարգը մեզնա։ Ձեզ գանչող Սուրբին վեստուք ալ Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներում մեջը։ Ասի ոչ է, դժբախտաբար այսօրվա հավատացյալները, ոչ մի անհոս, բոլոր աշխարհի վրա, այս սրբության կյանքը քիչ մի խորտ կտրվի իրենց։ Բայց ճշմարտություն է, որովհետև ամեն բան սրբությունով կսկսի։ Ինչպես առաջին էջմ է, որ Հիսուս նվիրվեցավ, դերոջը Սուրբը գսե, սրբությունը նոր բան չէ, սրբությունը առաջին օրենք է, և ասված գուզե, որ այդ Սուրբերը ըլլանք, դժվարություն ունենանք, որ սրբությունը մեկ կոն ցկես, ասոր կամ անոր ըսածով քալես, և սրբությունը քեզի երբեք քո կյանքիդ մեջ ասեզություն չունի։ Սրբությունն է, որ ձևովը ալարմն է, ահազանգն է,
որ սուրբ կյանք կապրիս շատ բաներ է գզիչիս, սուրբ կյանք կապրիս գրնաս շատ թյուրին ներողություն խնդրել, սխալը չտկել, ընդունիլ, շատ բաներ գպոխվի, որը դեպ դու սրբության կյանքի մեջ կուզես ապրիլ, չես ուզեր, որ սուրբ օքին կեզ միշտ խրադե, հանդիմանե, զգուշացնե, և ծևոմը սուրբ օքիով գգարավարգիս, սուրբ կյանքը շատ կարևոր է, ինչ որ այս օրերում մեջ դժբախտ ապար, բոլորը դալ, երբ մտիկ գնեք, սրբության մասին չեն խոսի, կարծես է սրբությունը հին հավատացյալներու ժամանակին էր, որ անոնք պետք է լայն այս սուրբերը։ Սուրբերը միշտ եղած են և միշտ միրելան, թեպետև քիչ են, բայց այդ քիչ որը լալով ճշմարիտ աղ և լույս են և իրենց աստեզություն ունին հոգևոր կյանքին վրա և մեր անձերուն վրա։ Մատյոս ավետարանի չալգշեշտը ասելով, թե երբ անիկա Երուսաղեմ մտավ, բոլոր քաղաքը շարժեցավ, ուսին ով է այս, բոլոր քաղաքը շարժեցավ, որպես հավատացյալ արդյոք, երբ Քրիստոս մեր կյանքերում մեջ է, մեր կյանքերը կշարժենք, թե լճացած, թույլցած, քնացած կյանքեր կապրենք, շատ հոգևորներ կան, որոնք քնացած կյանք կապրեն։ Այո, հոգևոր են, ամեն բանը դեղն ու դեղին գնեն, բայց կարևոր բաներ կա, որ պետք է արթունը լա, քնացածը պետք է Քրիստոս շարժե։ Ինչու այդպես սկսեմ, եթե որ բադեհություն կա, որ պետք է վգայես, եթե որ քնացած ես, բարձի կարնես, չես վգայեր, եթե որ պետք է, որ մեգումը երթաս, թե վգայես, թե նյութական օգնություն մգա, շարքը երկար է, եւ կքնանաս ամեն բան գանցնի երթա, չես տեսներ, չես լսեր, Քրիստոս պետք է շարժե, որպես հավատացյալ, եթե մեր կյանքերը, հոգևոր կյանքերը, շարժված կյանքերը, լա մենք շատ բաներ կրնան գնել, չենք սպասել իրարու, հապա կմրցինք, ով շուտ պիտի հասնի, նեղյալները շատ են, անոնք որոնք փրկության պետք ունին, ով պիտի դա այդ փարի լուրը, եթե որ մենք նստինք կամ կնանանք, անոր կողքին կյանքը կարևոր է, կյանքը շարժուն է, Քրիստոսով շարժուն է, թե քնացած են։ Երկրորդ, եթե որ կան հոսրայի մեջ, որոնց համար ուրախություն է հոսկալ, բայց առանց փրկի չունենալու մեկնիլ անի լավ չէ, լավ վիճակ չէ, որտև ամեն օր Աստված անաբաշխարին առիթ կուտա, որ իր խոսքը լսե, ամեն օր զանազան գերբերով, ձևերով և անցին հասկացած ձևով գայցել է, թող որ այսօր երկու կողմին ալ հոգևոր, թե հոգևորին, թե անաբաշխարին կյանքը Քրիստոս շարժե, ինչպես Մատյոս ավետարանի չկսե, թե քաղաքը շարժեցավ, թող որ մեր հոգևոր կյանքն ալ շարժի այս հաղթական օրվան մեջը և բոլոր փառքը, բադիվը, մեր Տեր Հիսուս Քրիստոս ինկարնե և մեզ պատրաստ է եկող շաբթվա, որ ալավելի հաղթական կյանք պիտի տեսնենք այդ եկող շաբթվա մեջը։ Դերը ձեզ առատապես օրհնե և զորացնե իր պարգին համար։